Ես հարթակի իրականացումը նախաձեռնվել է հենց այն նպատակով, որ Երևանի քաղաքապետարանը հանձն է առել իր բոլոր ծառայությունները ամբողջապես թվայնացնել։ Եւ ես հարթակի միջոցով հենց այսօր էլ դուք կարող եք մտնել, գրանցվել, իդենտիֆիկացվել, տանից դուրս չգալով եւ օգտվել բոլոր հնարավոր քաղաքապետարանի ծառայություններից հենց ուղիղ տանից եւ առանց որևէ այլ հավելյալ խոչընդոտի։ Ես հարթակի հետագա զարգացումը իհարկե նաև ենթադրում է հեռախոսային հավելվածներ, որոնք որ հուսով եմ, որ մինչև տարվա վերջ պետք է ունենանք, պարոն Մանուկյան, կունենանք, հայացքը լավը չէր։ Պարոն քաղաքապետ, այս ես հարթակը հաշվի առնելով, որ բավական ծավալուն է եւ նաև նախատեսված է որոշակի գործընկերային հարաբերություններ նաև միջազգային ներդրումների հետ, որոշ փոքր քննարկումից հետո հստակ կլինի ժամկետները, թե այդ գործիքը երբ։ Շատ ցանկալի կլիներ, որ մինչև տարվա վերջ, պարոն Մանուկյան, նաև հարթակը հասանելի լիներ հավելվածներում, Android եւ iOS։ Եւ իհարկե ամենակարևորը, հարգելի գործընկերներ, վարչության հարգելի պետեր, ես պետք է խնդրեմ բոլորը իրենց հատվածներով նորից մի հատ անցնեն բոլոր հնարավոր դիմումներով եւ այս շաբաթը փորձնական շաբաթ համարենք, որպեսզի նաև ի հայտ բերենք բոլոր հնարավոր խնդիրները, որոնք որ պարոն Մանուկյանը եւ իր թիմը շատ արագ կլուծեն հենց այս շաբաթվա ընթացքում, բայց մեր, կարծում եմ, ամենակարևոր ձեռքբերումներից մեկը այն է, որ մենք ունենք այս համակարգերում KYC իդենտիֆիկացիոն համակարգը, ինչը իրանից ենթադրում KYC համակարգը, դա տալիս է հնարավորություն յուրաքանչյուր մարդու ուղղակի դեմքի իդենտիֆիկացիայով կպնել իր համապատասխան տվյալներին, այսինքն կրկին անգամ տանը նստած դուք ընդամենը իդենտիֆիկացնում եք ձեր ֆոտոյով եւ դուք արդեն հայտնվում եք այն միջավայրում, որում որ պետք է հայտնվեք, նույնը կլիներ ինչ որ գայիք մեկ պատուհան եւ դիմեիք որևէ հարցով, նույնը կարելի անել այսուհետ տանից։ Շնորհակալ եմ, պարոն Մանուկյան, հարգելի գործընկերներ, այս շաբաթ խնդրում եմ բոլորը, սա ֆիքսենք որպես հանձնարարական, ամեն մեկը իր պրոցեսների մասով, մի հատ բոլոր պրոցեսների մասով անցնեն եւ մինչեւ շաբաթվա վերջ արդեն ամփոփած լինենք բոլոր խնդիրները եւ նաեւ եթե հասցնենք լուծումները նույնպես տված լինենք։